ունի կողմից եւ շատ են քաղաքացիներ ճշմարտությունը ասելու համար հայրենիք ունենալու խոստովանման ու ցանկության համար Նիկոլի կողմից բանտարկվել են սա այն իրականությունն է որը պետք է իմանալ մենք ընդամենը իրազեկում ենք շատ անկեղծ ասեմ որ ոչ եվրոպայի խորհրդից ոչ այլ միջազգային կառույցներից ավելին չենք սպասում որտեղ իրենք շատ լավ գործիքակազմ են ունեն ասում են որ Նիկոլ Փաշինյանի հանցագործությունները չեն տեսնում չեն լսում Ալիևի հանցագործությունները չեն տեսնում չեն լսում պատրաստ չեն դրա մասին խոսել բայց ուզում եմ որ իրենք իմանան որ հայ հասարակությունը այս իրականության հետ հաշտ չէ եւ այս իրականությունը փոխելու համար մենք ամեն ջանք գործադրում ենք Տիկին Քոշան իրազեկվածության պակասն է որ լրում է եվրոպան այդ թվում բաքու հայկական պատարգաները վերաբերյալ թե այլ խնդիրներ կան օրինակ կուլիսային պայմանավորվածություններ որոնք բացառապես քաղաքական լուծումներ են պահանջում խնդիրներն իհարկե այլ են աշխարհը մեզ նայում է եկեք անկեղծ ասենք որպես նվաստացած մի հասարակության որտեղ մենք են հասարակությունն ենք որը մինչ այս պահը տարբեր գործոններով պայմանավորված հանդուրժում է դավաճան անհայրենիք ազգադավ Նիկոլին եւ իր հանցավոր խմբակին իրենք միջազգային հանրությունն ասում է եթե դուք այս մարդու այս դավաճանի հետ չեք կարողանում ձեր հարցերը լուծել եւ ունենալ իշխանություն որը նվազագույն պարտականությունները կկատարի երկրի եւ իր քաղաքացիների նկատմամբ այդ դեպքում մեզնից ավելի ինչ եք սպասում այո առաջի խնդիրը այստեղ հայաստանի հանրապետությունը իրական իշխանություն ձևավորելն է որը կգնա հայաստանի հանրապետության քաղաքացու յուրաքանչյուր քաղաքացու իրավունքների եւ անվտանգության ետևը դա լինի բաքվում դա լինի երևանում թե գլոբուսի այլ ծայրում